9 մթերք, որոնք բնական եղանակով մաքրում են անոթները։ Անոթների վիճակի վատացումը կենսական կարևոր օրգանների արյան շրջանառության խաթարման պատճառ է հանդիսանում։ Աթերոսկլերոզը պաթոլոգիկ վիճակ է, որի ժամանակ անոթների պատերին աթերոսկլերոտիկ խցանումներ են լինում, որոնք դժվարացնում են արյան հոսքը և խաթարում անոթային պատի էլաստիկությունը։ Աթերոսկլերոզի ամենատարածված հետևանքներից են սրտային հիվանդություններն ու սրտային անբավարարության ձևավորումը։ Կանխարգելման ու բուժման համար պետք է քչացնել խոլեստերինի բարձր պարունակություն ունեցող մթերքները, սնվել թարմ բանջարեղենով ու մրգերով և վարել առողջ ապրելակերպ։ Ներկայացնում ենք այն մթերքների ցանկը, որոնք բնական ճանապարհով մաքրում են անոթները։ Սխտոր։ Սխտորն արդեն վաղուց են օգտագործում տարատեսակ հիվանդությունների բուժման համար, ներառյալ սրտի հիվանդություններն ու արյան բարձր ճնշումը։ Բազմաթիվ հետազոտությունների արդյունքները ցույց են տալիս, որ սխտորը շատ լավ օգնում է արյունատար անոթների պատերին աթերոսկլերոտիկ խցանումների ձևավորումը կանխելու համար։ Խաղող։ Ռեսվերատրոլ հակաօքսիդանտի բարձր պարունակության շնորհիվ խաղողը կարգավորում է օրգանիզմում ճարպային փոխանակությունը, քչացնում աթերոսկլերոտիկ խցանումների ու թրոմբների առաջացման հավանականությունը, կանխում սրտային հիվանդությունների զարգացումը։ Ձիթապտղի յուղ։ Բժիշկների պնդումները հաստատել են ձիթայուղի օգտակար հատկությունները, արդյունքում դրական կանոնավոր գործածումը նվազեցնում է արյան մեջ վատ խոլեստերինի կուտակման հնարավորությունը։ Հապալաս։ Շաբաթն ընդամենը 3 բաժակ հապալասի հյութն արդյունավետ կերպով հեռացնում է անոթային պատի ներքին մակերեսի խոլեստերինային կուտակումները։ Հապալասը բարձրացնում է բջիջների ճարպը կլանելու ունակությունը և թույլ չի տալիս այն կուտակել արյունատար անոթներում։ Պոմիդոր։ Կորեացի գիտնականների հետազոտությունները ցույց են տվել, որ պոմիդորը մեծ քանակությամբ լիկոպեն է պարունակում, որը կանխում է անոթների պատերի կոշտացումները։ Լիկոպենը հզոր հակաօքսիդանտ է, որն օժտված է հակաուռուցքային գործողությամբ և դանդաղեցնում է ծերացման գործընթացը։ Դրա կանոնավոր գործածությունը նվազեցնում է նաև սիրտանոթային հիվանդությունների առաջացման հավանականությունը։ Սպանախ։ Սպանախը կալիումի և ֆոլաթթվի հարուստ աղբյուր է, ինչը կանխում է հիպերտոնիան, խոլեստերինի ձևավորումը և պաշտպանում է սրտային անբավարարության զարգացումից։ Բացի դրանից, այն նաև մեծ քանակությամբ լյուտեին է պարունակում։ Կիվի և սեխ։ Կիվին ու սեխը հայտնի են հակաօքսիդանտների բարձր պարունակությամբ, որոնք արդյունավետորեն իջեցնում են խոլեստերինի մակարդակը։ Սեխի և կիվիի ամենօրյա անգամ քիչ քանակությամբ գործածությունը շատ արագ կմաքրի անոթները։ Հաջորդը՝ նուռ։ նուռը կանխում է աթերոսկլերոզի զարգացումը և դանդաղեցնում է արյունատար անոթների պատերի կոշտացման գործընթացը։ Վարսակ։ Վարսակը մեծ քանակությամբ լուծվող մանրաթել է պարունակում, որը խոչընդոտում է օրգանիզմում խոլեստերինի կուտակմանը։ Օրական ընդամենը 1.5-2 բաժակ վարսակի շիլան ունակ է դրա պարունակությունն արյան մեջ իջեցնել 20%-ով։ Ընդհանուր առմամբ, անոթները մաքրելու համար պետք չէ դիմել ծայրահեղ միջոցների և առանձնահատուկ սննդակարգ պահպանել։ Բավական է առողջ ապրելակերպ վարել և օգտագործել վերոնշյալ մթերքները։ Օգտվում էի 168-ից, տեքստային տարբերակը հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։